Դավիցս։ Իս կանգարում հաճախ ես լինում, ես միշտ եմ կանգնած եմ։ Եթե դուք հիմա երկու քայլ անեք, մեր հայաթուն կայտնվեք։ Լուրջ։ Դա շատ վատ կլինի, հա, լուրջ։ Պապան կջղայնան, հա, կարող ա գյուն կանգնաստի։ Դուք երևի չեք հասկանում, մի եկեք հետևիցս։ Պապի։ Պապայի շատ վախեցակ, մի կում ջուր խմի։ Հա, շատ։ Քնածո։ Հա, դեռ չի զարթնել։ Համտեղը ազդեց։ Համել հարված էր դրա համար հիմա քնելը։ Ուշ կարթնանա։ Ավելի լավ թող քնի։ Խեղճ երեխես։ Սուսանան ընդհատ մի ասա խեղճ երեխես, խեղճ երեխես։ Եթե դու անընդհատ անես, նորից ինքը այդ վիճակում ա լինելու։ Մի հատ քեզ կարգին պահի, հա։ Սուսան, երեխուտ կողքին հիմա ուժեղ մարդ ա պետք։ Քեզ համար լավ առիթ էր, չէ՞, ինձ տեղը դնելու համար։ Մի անգամ էլ ես ուզում ասես, որ դու լավ մայր ես, ես էլ վատ մայրը։ Անգամ չեմ էլ պատասխանի, համոթ ա, գոնե այսօրով քեզ կարգին պահի։ Մնալու ենք։ Չգիտեմ, բալես, ես էլ չեմ ուզում մնամ, խեղդվում եմ այստեղ։ Ես էլ, աչքիս առաջ անդատ Մարիաննանա, այդ ինչ վիճակում էր։ Բալես, մի քիչ ուշ կգնանք, առավոտյան կգանք շուտ, լավ։ Գնում եք։ Հիմա չէ, մի քիչ ուշ կգնանք։ Գիտեմ, Մարիամ, նայն ինչ եմ ասելու, ոնց եմ ասելու։ Ես կգժվեմ հաստատ։ Չես գժվի։ Չեմ կարողանալու ասեմ ես, Ալլա։ Դու ասա էլի։ Խնդրում եմ, դու ասա, ես չեմ կարող։ Դիակը երբ եմ բերելու։ Վաղը։ Աստված իմ, չեմ ասկանում, ինչի պիտի սենց բան լիներ։ Այսքան խանութ կա, ամեն քայլափոխին մի ռեստորան ու սրճարան կա, ու ես չեմ կարողանում մի տեղ գործ գտնել, ինձ անգամ ներս չեն թողնում։ Չեն էլ խոսում ետս, ես ինչ անեմ, ու գնամ, ինչ աշխատանք կրնեմ, ինչ։ Չէ, ես տուն չեմ գնամ, մինչև մի կողք չգտնեմ, տուն չեմ գնամ։ Բայց ամին, ինչ կմտածի, ինչ կանի, ես պետք ա մի բան մտածեմ, մի բան ունեմ, եթե գործ չգտնեմ, թողնեմ կգնամ, հերը նրանցած, հերեկյա, ինչ ուզում ա լինի, կգնամ, ու աղջկաս կազատ եմ ավելորդ հոգսերից ու պրոբլեմներից։ Արևիկ, բա դու ինչ ես անելու։
կշարնակի սովորել։ Ժամանակն է շատ քիչ մնացել։ Բայց դու մի բան կանես, չէ՞, պապ։ Միասին կանենք աղջիկս։ Միասին կնստենք, կընտրենք, կտեսնենք ինչ դասակցություններ ունես։ Պապ, բայց ով էլ իմանա, որ քո աղջիկն եմ, հաստատ կընդունի։ Արև, այդ մի բանը պետք է չասեիր, հեսա պապան գժողանա։ Չնայեք դեն չեմ բարկանում։ Ուղղակի իմանունը ոչ մի տեղ պետք է չշոշափվի, հատկապես ուսման հարցում։ Բայց ինչի՞։ Հետո բացատրեմ աղջիկս։ Փաստորեն իզուր էի հույսս դրել ազգանունիս վրա։ Ես մտածում էի, որ ես ինձ համար կզբոսնեմ, իսկ ազգանունս քնություն կտա, գնահատական կստանա։ Արևիկ, ես թվում է հետ ես գնալու Հունաստան։ Ուզում եմ կատակ իրան, աղջիկս։ Չէ։ Լավ, հետո կխոսենք, հիմա հանց գիրեք։ Ես սուրս չեմ եմ։ Լավ կլինի, դու ապսեները հավաքես, իսկ ես սուրջ կեփեմ, կամ հակառակը։ Թե կուս տենց։ Լավ։ Ճիշտ ժամանակի։ Հիմա սուրջը ես մի քիչ թարմացնի։ Միայն չասես, որ էլի աշխատելու ես։ Բան, որտեն քանի տարի է դու միշտ նույն ձևով զարմանում ես, որ ես երեկոները պետք է գործանեմ։ Հերասը տան պապայի ձանգես։ Իսկ ինչ ես ուզում, չես հասկանում։ Արի խաղալ։ Իսկ չեմ ուզում ես քո հետ խոսեմ, գնա, ոտքի վրա չես կարողան նորմալ կանգնել։ Նկատում ա, բայց լավ էլ կաննած եմ ոնց որ։ Արի խաղալ, հենց վերցնես քոննա։ Սինիկ, քեզ պահի։ Դե չի սունկեն, ուր քաղցր ջան, բա սունկեր։ Հայկո ջան, բարի ուրախ պետ, սիրում բալիկա։ Սիրա սունկենա։ Լավ է, չէ՞։ Լիզա, սպասում եմ դրա, լավ։ Քո ընկերն է, չէ՞։ Զգացվում է։ Ծանոթ եք։ Զայք ու չի աղբեր։ Սու կարո մի րոպե սպասում։ Հա, ինձ ծանոթ էիր հետը։ Սու կար ու լավ, գամ կասեմ բաշ։ Հա, լսի, այկ ու ինչս կզորո իտեղ դրա, ասենք թե չեմ տալի, հետո։ Հապե, ասում եմ սուգենտու, նորմալ եմ ասում քեզ։ Հա, ասենք թե չեմ տալի, ինչ։ Դու մյատ կապողել է իրեքի արիք, արա։ Այս պերեք է հուլան ասենք նենք չէ ապոսով, ուլ է։ Աղբորը տես խպում աղջկա, ման ամոթը, արա։ Թեյնիկի ջուրը երած։ Համել Տիգրանը լուծվող սուրճ չի խմում։ Պապան ասեց, որ կխմի։ Համել Լիլիա, պապան շատ է սիրում, երբ որ ես եմ պատրաստում սուրճը։ Ոչ ոք չի ասում, որ դիտման բարեցիր։ Ձերքը զբարվեց ու ջուրը թափվեց։ Մաքրի արձուկ դենտ։ Արե մի լացի։ Լաց մի լինի, բալես։ Հիմա մենք այստեղ ամեն ինչ կհավաքենք, կարևորը, որ վատ բան չի եղել։ Դա բայց լիլ
Իլյան ասում է, որ ոչինչ, ոչինչ, շատ էլ վախեցել։ Հատուկ ոչինչ չի ասել ինքը։ Տատ, ես դե հանգստացի, հանգստացի, իմ աղջիկ, հանգստացի, լաց մի լինի, լաց մի լինի։ Լիզ, մի վարկյան։ Շատ ես վախեցել։ Չէ, չեմ վախեցել, քո ընկերն էլ քո նմանը, զզվում եմ քեզնից։ Պարզա։ Ինչն ա պարզ, ձեռ ես առնում, ինչ ես եկել մեր բակ, ինչ ես իրաց հետևիցդ բերել։ Ես եմ բերել։ Գնահա։ Սունկդ վերցրա։ Չսպասես, որ ես մեր կաշմարականություն ես ասա։ Բայց ես չեմ էլ սպասում։ Քեզ հերոսի տեղը մի դիր չգասել մեր բակ։ Լիզ, ես քո հետևից չեմ եկել, է։ Միկելի պատահական չէ, երևի հանդիպեցինք, լրիվ կինոյ է։ Չէ, ուղղակի ստե տղեկով հավաքված էինք, սա խմած էին, ես էլ կանգառ էի գնում։ Ու ինչ։ Ու քեզ տեսա։ Գնահա։ Գնել ես, իրանց անունից եմ ասում։ Իրանք ուղղակի չէ ջոգում, ինչ են անում։ Գնել ես։ Լսի, դու ինձ ավելի վատ բաներ ես ասել, հիմա պետք չէ մոտ դեր խաղալ։ Եղավ, անցավ, գնաց, չես մոռանում։ Չէ։ Բայց ես։ Բայց դու աշխատի, ինձ հեռու մնաս։ Հնա։ Կլոն։ Ես վախեցա։ Հասկանում եմ, որ վախեցել, ես պետք է հանգստանաս։ Չեմ կարող։ Լիլիա։ Ունիչ լավ է, չես վարվել, չին։ Չէ, չեմ վարվել, բայց կարող է վարվել։ Ջուրը երում էր։ Հասկանում, բայց հանգստացիր խնդրում։ Ավելի բամ չարեց։ Չայնքով ջուրը լցրեց վրես ու ալ, դու ասում ես, որ ես հանգստանամ, հա՞։ Բայց նա դիտմամ չարեց։ Դիտմամ չարեց։ Ես ասում եմ, լցրեց վրես։ Չես հավատում։ Իհարկե չեմ հավատում։ Ուրեմն ես գիժ եմ, հա՞։ Լիլիա, վերջացրու, խնդրում։ Ես չեմ պատրաստում խոսել այս թեմայով, ուղղակի ամոթ է։ Ուրեմն ես խափում եմ։ Լիլիա, դու այնքան լարված ես, որ ամեն ինչ աչքիդ կասկածելի է թվում, հատկապես հարևիկի արածները։ Բայց այս մասին խոսելն անգամ անհետացություն է։ Չես հավատում, հա՞։ Ուրեմն չես հավատում, որ ինքը երածրած ջուրը թափել է վրես։ Ու ինքը այդ հատուկը արել։ Չես հավատում։ Չեմ հավատում։ Քո կարծիքով ես քեզ խաբում եմ։ Ես տենց էլ գիտեի, որ դու ինձ չես հավատա։ Ինչ գիտեիր։ Դու արևիկին ասել ես, որ ես աղի եմ։ Ասա ասել ես։ Դե ինչ կապ ունի։ Ինքը դիտման պարեց։ Ասա դե, ասել ես։ Հա, նա գիտի։ Ես տենց էլ գիտեի։ Ինչ։ Ինքը հատուկ արել։ Լիլիա, Լիլիա, խնդրավորի չի ասում։ Ինքը երած ջուրը իմ վրա լցրեց, որովհետև… Ես ինձ շարունակ, ես խնդրում եմ։ Ես իրավ լավ ես գնամ, քան լցեմ քո զառանցանքները։ Ասա, որ էլ չգամ տու։ Ես չիրտ եմ ասում, դու խիչկում։